ամբողջ երկրով մեկ սրբազան պայքարի ակտիվիստների, աջակիցների, ընդդիմադիրների տներում հիմա փնտրում են Փաշինյանի վախերը։ Ու այնքան շատ են, որ բոլոր տեղերում գտնվում են դրանք։ Պարոն Մամիջանյան, երեկ իշխանությունները ինչ էին հրապարակել։ Հրապարակվեց իշխանական ԶԼՄ-ում ձեր տեսակետը։ Ես զարմանում եմ, ինչ եք տենց հեգնանքով վերաբերվում Վահագն Ալեքսանյանի մի ողջ գիշերվա աշխատանքին։ Մարդը մի գիշեր նստել, այդ ապուշությունները գրել է, հետո տպել է, հետո սկան է արել, դրել է իր CV-ում։ Չի չեք գնահատում այդ աշխատանքը։ Իրենք ասում են, որ հենց ընդդիմության ներսից են իրենց այդ թուղթը։ Իրենք նաև ասում են, որ Արցախը չեն, բայց հանձնել են, չէ՞։ Սցենարիստը Սիրելիներս, այսինքն, չէ, իհարկե, ինքը ընդամենը իրականացնողն է, մենք տեսնում ենք այն, ինչ բնորոշ է բոլոր ավտորիտար երկրներին, ես ներողություն եմ խնդրում, բայց Գալստյան Դավիթը նույնպես հաց է կանչվել։ Այո, Արցախի։ Գալստյան Դավիթը Արցախի պատգամավոր։ Այս պահի դրությամբ հայտնի է հետևյալը, որ այստեղ իրականացվում է քննչական գործողություն, ներգրավված է նաև ԱԱՑ-ն, իմ ունեցած տեղեկություններով ամենայն հավանականությամբ, չեմ ուզում վատ նորությունը առաջինը հայտնողը լինեմ, բայց ամեն ինչ տանում է նրան, որ Բագրատ Սրբազանի նկատմամբ կալանք կկիրառվի եւ կարծում եմ մնացած մեր պայքարի ընկերների նկատմամբ նույնպես եւ տոտալ Արտուր Սարգսյանի, Իգոր Սարգսյանի, ես խոսում եմ ազգային ժողովի պատգամավոր Արտուր Սարգսյանի եւ Դաշնակցության գործադիր գերագույն մարմնի անդամ Իգոր Սարգսյանի եւ Լիդիայի Մանթաշյան, մի շարք մեր այլ պայքարի ընկերների տներում իրականացվում են խուզարկություններ կամ արդեն իրենց տանում են ԱԱՑ։ Ինչ է կարծում, որ կալանք է լինելու, հետ ինչ են գտել կամ ինչ ինֆորմացիա ունեն, որ կալանք է դա տանում։ Ինչ, իսկ ինչի Նիկոլի Հայաստանում ինչ-որ բան պիտի անես, որպեսզի կալանավորվես։ Պիտի հայրենասեր լինես, պիտի քո արժեքների համար պայքարես, այս բոլոր նշած մարդիկ այդ ամենը անում են։ Չէ, ես Նիկոլի Հայաստանում ոչինչ չեմ բացառում։ Ինչ եք բացառում, որ եւ Սերժ Սարգսյանին, եւ Ռոբերտ Քոչարյանին կարող են տանել կալանք։ Ես չեմ բացառում, որ Հայաստանի Հանրապետության բոլոր հայրենասերներին ինքը փորձել է կալանք տանել, բայց մեր բոլոր պայքարի ընկերների ու մեր բոլոր հայրենակիցների համար Հայաստանում այդքան բերդ չկա, որ բոլոր հայրենասերներին կարողանան պահել։ Եթե հարցնում եք ինձ որպես մեր ուժի անդամ, չէ, մենք ամեն կերպ կպայքարենք եւ այս տարիների ընթացքում բոլոր նրանց հետ, ում հետ պայքարի մեջ ենք եղել, իմ կարծիքով իրենց սա ոչ կվախեցնի, ոչ էլ կկանգնեցնի։ Քննչական կոմիտեից պնդում են, որ ընդդիմությունը 25 թվականից ահաբեկչություն է պլանավորում։ Հավաքագրել են Ներեցեք, մեկ վայրկյան։ Կարող է դառնալ թրիգեր հանրային գեներացիայի համար, նոր ընդդիմադիր շարժման համար։ Գիտեք, ես հիմա ձեզ եմ դիմում եւ մեր հայրենակիցներին։ Էլ ինչ տրիգեր ա մեզ պետք։ Արցախը հանձնել է, մեր երկրում ադրբեջանցիները արդեն մի քանի տարի է մեր սուվերեն տարածքում են 21 թվականից մինչև այսօր։ Միջնորդը Ադրբեջանի հետ հարաբերությունների Թուրքիան է, կաթողիկոսի վրա եւ եկեղեցու վրա արշավ է սկսում։ Էլ ինչ տրիգեր։ Ես իրոք այդ տրիգեր բառը իմաստը արդեն չեմ հասկանում։ Նարեկ ջան, մի վայրկյան պատասխանում այստեղ հարցին, ոնց հարցն։ Կոմիտեի հայտարարության վերաբերյալ ասում է 25 թվականից սկսած 1000-ից ավել անձ եք ներգրավել, որպեսզի ահաբեկչություն ընդդիմություն իրականացնի։ Ես էլ եմ անցնում։ Ընդդիմության ընդհանրական տարբերություն չկա, ընդդիմադիր գործունեություն ծավալող յուրաքանչյուր քաղաքացի պոտենցիալ քաղբանտարկյալ է, այնպես որ ես չեմ զարմանում ձեր ձևակերպումից։ Երբևէ 7 տարիների ընթացքում որևէ հակաօրինական կամ հակասահմանադրական գործողության մասին որևէ քննարկում չեմ լսել, սրբազան պայքարը ներառյալ։ Լսում եմ Նարեկ ջան, եթե հարցում էիր։ Պարոն Մամիջանյան, այդ հաղորդագրությունը քննչական կոմիտեի, որ առավոտյան տարածվել է, ծանոթ եք։ Դուք բացառում եք, որ այդպիսի մի սցենար կփորձեր որևէ շրջանակ կյանքի կոչել ընդհանրապես Հայաստանում, թե ոչ, օրինակ հաշվի առնելով, որ մենք ժամանակին ունեցել ենք, հա, նման դեպքեր, երբ որ օրինակ պետական կառույցներ են գրավվել։ Ունեցել ենք, այո, այդպիսի դեպքեր։ Ունեցել ենք այդպիսի դեպքեր, ու այն մարդը, որ այս պահին գրավում է վարչապետի պաշտոնը, առաջինն էր, որ մտել էր այդ գրավված պետական օբյեկտը։ Նորից եմ ասում, որ ես այս 7 տարիների ընթացքում երբևէ որևէ հակասահմանադրական գործունեության կամ պլանների մասին չեմ լսել, ներառյալ սրբազան պայքարի շրջանակներում։ Ուստի խոսել դրա մասին, ես ձեզ չեմ թիրախավորում, ուղղակի նախադասությունն եմ ասում։ Բագրատ Սրբազանը, հայ առաքելական եկեղեցու արքեպիսկոպոս, նման բան, ահաբեկչություն էր ծրագրել, ասենք, ինչ որ սահման պիտի լինի, էլի, աբսուրդի, մառազմի սահման պիտի լինի։ Պարզապես մենք հիշում ենք, որ ընդդիմությունից Վազգեն ինչ ոնց էր ազգանունը, վարչապետի թեկնածու էր, հա, ներողություն, Վազգեն Մանուկյանը ասում էր, որ եթե պետք լինի, նաև կառավարական շենքեր գրավելով կհասնենք իշխանության։ Նախ Նարեկ ջան, ես խնդրում եմ ամեն դեպքում Հայաստանի պաշտոնաթող վարչապետի եւ Հայաստանի կայացման գործում կարևորագույն ազդեցություն ունեցող Վազգեն Մանուկյանի մասին խոսելիս, սա ընդամենը անցնող ընդամենը մեկ դրվագ ա եղել իր քաղաքական ելույթից, դրանով առկա է դատական գործ, որը, եթե չեմ սխալվում, արդեն ավարտին է մոտենում, այնպես որ բացարձակ ելույթի ժամանակ հնչեցված որևէ կոչ չպարունակող, որևէ հակաիրավական գործունեություն չպարունակող հայտարարությունները խնդրում եմ չվերագրել ընդդիմադիր պայքարին որպես այդպիսին։ Այս տարիների ընթացքում ձևավորվել է մի միջազգային ֆենոմեն, աշխարհում տենց բան ես չէի տեսել։ Մեր երկրում ընդդիմությունը ավելի պետականամետ է, քան իշխանությունները։ Պարոն Մամիջանյան, հենց այս համատեքստում, երբ օրեր առաջ իրավապահների սպասում էին դարձյալ Սրբազանի կեցավայրում եւ մի քանի տեղերում խուզարկություններ են եղել, ադրբեջանական մամուլը հրճվանքի մեջ էր, ասում են ռևանշիստական ուժերը հարձակման են ենթարկում եւ այլ։ Հնարավոր է, որ սրա հետևում նաեւ դրսի պատվերի կա, դրսի պատվեր կա։ Դուք գիտեք, որ ես չափից շատ եմ հարգում մեր հեռուստադիտողներին, մեր ունկնդիրներին, որպեսզի չճշտված տեղեկություն ասեմ, դրա համար եկեք տրամաբանությամբ միասին գնանք։ Մեկ ամիս առաջ Փաշազադեն, ով կրոնական առաջնորդն է մուսուլմանների Հարավային Կովկասի, հայտարարություն է տարածում, որ անհրաժեշտ է ինչ-որ հիմարություններ, Էջմիածին եւ այլն, եւ այլն, եւ այլն, որից մի քանի օր հետո սկսում է այս խայտառակ արշավը հայ առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ։ Ոնց է ստացվում, որ ռևանշիստ մեզ անվանում են ադրբեջանցիները, թուրքերը եւ Փաշինյանը ու իր խմբակը։ Ուստի ես չունեմ ոչ մի տեղեկություն, ոչ մի կոնսպիրոլոգիայի ապացույցների չեմ տիրապետում, բայց պարզ տրամաբանություն ունեմ։ Ոնց որ թե Ադրբեջանի, Թուրքիայի եւ Փաշինյանի ջրերը առնվազն մի առվով են գնում, եթե չխոսենք հստակ ցուցումներից եւ ուղղորդումներից։ Մի հարց էլ, պարոն Մամիջանյան, դուք ձեր թևը, այսինքն Հանրապետական կուսակցության իմպիչմենտի թեկնածու ունենալու հետ զուգահեռ պարբերաբար հայտարարություններ է անում, որ պայքար է սկսում կամ արդեն սկսել է։ Հնարավոր է, որ այս առիթը, այսպես կալանավորումները, ձերբակալությունները պատճառ դառնան եւ դուք հենց հիմա այս ամառվա տապին սկսեք այն գործընթացը, որին դուք ասում եք, որ Գիտեք, Տիկին Բադոյան, մեզ տապը եւ անձրևը այդքան էլ ճիշտն ասած չի հետաքրքրում, բայց այն ծրագիրը փողոցային պայքարի, որի մասին խոսել է նախագահ Սարգսյանը, այս կամ այն դրսևորումներով արդեն իսկ տեսել եք դրա տարբեր իրադարձություններ։ Ես չեմ ուզում օգտագործել առիթը ասելու, թե ինչ փողոցային միջոցառումներ են իրականացվել։ Տրամաբանությունը հետևյալն է։ Այն ինչ անհրաժեշտ է բոլորիս, այսինքն Փաշինյանի հեռացումը։ Դրա համար անհրաժեշտ է իրականացնել բոլոր գործողությունները, որոնք սահմանադրությամբ արգելված չեն։ Ձեր հարցին ի պատասխան այդ աշխատանքները արդեն իսկ տարվում են։ Պարզապես դրանից մի մասը տեսանելի է, մի մասը տեսանելի չէ, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ աշխատանքները չեն դադարել փաստացի ոչ մի պահ։ Հնարավոր է, որ փողոցային պայքար սկսվի։ Այլ ընտրանք չկա, որ փողոցային պայքար սկսվի, որովհետև օրեր չասեմ, բայց իմպիչմենտի գործընթացը, վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացը փաստացի անհնար է իրականացնել առանց փողոցային պայքարի բաղադրիչի, հետևաբար բնականաբար այն նույնպես տեղի է ունենալու։ Պարոն Մամիջանյան, բայց այդպիսի գնահատականներ կան, ասում են Սերժ Սարգսյանը մի մեծ նվեր արեց Նիկոլ Փաշինյանին, խնդրահարույց, վիճահարույց թեկնածու առաջադրելով, նկատի ունենալով պարոն Համբարձումյանին, դուք այս մեկնաբանություններին ինչպես եք վերաբերում, արդյոք ճիշտ էր Դավիթ Համբարձումյանին առաջադրել վարչապետի թեկնածու։ Ես ուզում եմ վերլուծել վիճահարույց կամ խնդրահարույց բառը։ Իր եւ իր հարազատների, եղբոր, աներոջ եւ այլ հարազատների նկատմամբ քրեական գործերի հարուցում, կալանք չկանգնացրեց Դավիթ Համբարձումյանին մասնակցելու պայքարին եւ հաղթելու ԿՊ-ին այդ պայքարում։ Իր նկատմամբ այս ողջ ընթացքում եւ հիմա իհարկե սաստկացել է, իրականացվում է կեղտոտ ստի արշավ, փորձելով սևացնել Դավիթ Համբարձումյանի բարի համբավը։ Մասիս քաղաքը 20,000-ից ավել բռնի տեղահանված մեր արցախցի քույրեր եւ եղբայրներ է։ հյուրընկալել եւ ապահովել իրենց կեցությունը։ Ուզում եմ հասկանամ, այս նշածներից խնդրահարույցը կամ վիճահարույցը ո՞րն էր։ 7 տարի առաջ նշում էին, որ գործը կարճված է, եթե հարցը ասելու եք անկարգությունների վերաբերյալ, գործը կարճված է։ Մնացած բոլոր գործերը կամ կարճված են, կամ արդարացուցիչ վճիռ առկա է այդ գործերով։ Հիմա Դավիթի ի՞նչն է խնդրահարույց։ Խնդրահարույցը նրանով, որ ինքը հաստատ, գիտեմ, որ ինքը հաստատ ապացուցել է, որ ՔՊ-ի հետ կռվից չի խուսափում, կռվին մտնում է ու այդ կռիվը հաղթում է։ Եթե դա որևէ մեկի համար խնդրահարույց կետ է, ձեզ չեմ ասում, օքեյ, խնդիր չկա։ Մեր համար դա մեծ առավելություն է։ Ինչ վերաբերվում է նվեր, մվեր եւ այլն, եւ այլն, նախագահ Սարգսյանը եւ Հանրապետականը 2018 թվականի ապրիլի 25-ից պայքարում են Փաշինյանի դեմ։ Նման բանով հպարտանալ եւ պարծենալ, իսկ դա հպարտանալու բան է մեր երկրում, երբ դու պայքարում ես հակա պետական եւ հակահայկական գործիչների դեմ, շատ քիչ մարդ կարող է անել։ Ապրիլի 25-ից պայքարում էիք եւ այդ պայքարի շրջանակներում մայիսի 28-ին կողմ քվեներով Նիկոլ Փաշինյանի նախ մայիսի 28-ին, չէ, մայիսի 8-ին։ Երկրորդը զարմանալի է, որ իհարկե գիտեմ, բայ ես այդ կուսակցության գործադիր մարմնի անդամ եմ, բա պիտի իմանամ։ Եթե մեջ բերում եք, մեջ բերեք ամբողջությամբ, թե ինչ է եղել մայիսի 1-ին, մայիսի 1-ին, չգիտեմ ինչի հասանք մենք այս թեմային, Բագրատ Սրբազանի կալանավորման համատեքստում, բայց ամեն դեպքում պատասխանեմ։ Մայիսի 1-ին Հանրապետականի ֆրակցիան չընտրեց Նիկոլ Փաշինյանին, ահա, Ֆարմանյանի էջում այդ ամեն ինչը կա։ Մայիսի 1-ին չընտրեց Փաշինյանին, կոչ անելով Հայաստանի բոլոր կուսակցություններին, ֆրակցիաներին այն ժամանակվա առաջարկել այլ թեկնածու։ Դա տեղի չունեցավ։ Նույնիսկ մայիսի 8-ին իր հայտարարության մեջ Հանրապետական կուսակցության ֆրակցիան եւ դրա քաղաքական թիմը դեմ է շարունակել քվեարկել Փաշինյանին։ Դուք պատկերացնում եք այդքան մարդ հավաքված հրապարակում, ինչ է նշանակում հանրապետական պատգամավորներին, երբ իրենց տների մոտ դագաղներ էին ու ատելության քարոզ էր իրականացվում, ձիգ կանգնած լինել Արցախի ու Հայաստանի պաշտպանության գծում, բարձրաձայնել, որ սա հակաղարաբաղյան պայքար է եւ չվախենալ այն կեղծիքի արշավից։ Եվս մեկ անգամ մենք հայտարարեցինք, որ եթե Հայաստանում կա գոնե մեկ քաղաքական միավոր, ով կառաջարկի այլ թեկնածու, մենք պատրաստ ենք դա պաշտպանել, բայց ուզում եմ հիշեցնեմ, որ դա ցավոք սրտի ոչ մեկ չարեց, ավելին այդ ժամանակվա պարլամենտական մյուս խմբակցությունները ստորագրություններով անտեղ ընթացակարգը առաջարկեցին պարոն Փաշինյանին որպես Փաշինյանի անունը տվեցի ճանճ եկավ, որպես թեկնածու, դե իրադարձությունները տրամաբանական են, որպես թեկնածու առաջադրեցին եւ որպեսզի պատերազմող երկիրը, պատերազմական թեկուզ սառը, հա, ոչ ակտիվ գործողություններով պատերազմական իրավիճակում գտնվող երկիրը ավելի խորը ցնցումների չտանելու տրամաբանությամբ տեղի ունեցավ այն, ինչի մասին դուք խոսեցիք։ Պարոն Մամիջանյան, իսկ այս անգամ գոնե ձեր Հայաստանի Հանրապետական կուսակցության այսպես կոչին կարձագանքեն եւ իմփիչմենտի գործընթացը գլուխ կբերեն, թե էլի այսպես անջատողական տարբեր դիրքորոշումների ականատես կլինենք եւ կգնա պրավալի ամեն ինչ։ Դե այդ հարցը ինձ չի պետք տալ, այդ հարցը պետք է տալ առաջին հերթին Հայաստան խմբակցության պատգամավորներին, որոնց ստորագրությունները մենք սպասում ենք, ոչինչ չի փոխվել, այս պահի դրությամբ ամեն ինչ նույնն է։ Գործարարները, որոնք այդ օրերին օգնեցին, որ Փաշինյանը դառնա վարչապետ, այն գործարարները, որոնք անջատվեցին ՀՀԿ-ից եւ օգնեցին, այդ գործարարները ցույց տալիս են միտումներ, որ պատրաստ են աջակցելու, եթե հանրային ընդվզում լինի կամ ընդհանրապես որևէ պրոցես։ Ի վերջո այդ գործարարները հենց հանրապետական կուսակցության շնորհիվ են նաև շնորհիվ ձևակերպումը այդքան էլ լավը չի ճիշտն ասած, բայց այնուամենայնիվ կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդ առաջին հերթին իր երեխաներին, իր թոռներին ու պատմությանը պիտի պատասխան տա, թե ինչով էր ինքը զբաղվում 2018-ից 2025 թվականին։ Ես այդ տեսանկյունից Ալեքսանյանից մյուսներից երկուսս էլ գիտենք, որ նմանօրինակ բաները ես չեմ հանրայնացնում, բայց ես իմ երեխաների, ես իմ ապագա երեխաների, ես պատմության առաջ իմ ու իմ կուսակցության տեսանկյունից արդար եմ, կարող եմ պարզ ճակատով ասել, որ այս տարիների ընթացքում պայքարել եմ, բայց ավելի կարևորը ոչ թե պայքարելու գործընթացը, այլ հաղթանակի հասնելու, որը հույս ունեմ մոտ է։ Ասեք, պարոն Կիրակոսյան, ինչ բան դժգոհ եք։ Չէ, բացարձակ, շնորհակալ եմ, որ համբերատար պատասխանում եք հարցերին։ Պարոն Մամիջանյան, բայց հաշվի առնելով հանրապետական կուսակցության իշխանության 10 տարիները, այդքան էլ ոչ ժողովրդավար գործելաոճը հեռու չէ ՀՀԿ-ից։ Գիտես ինչ կռիվ ենք հեսա սկսելու, պարոն Կիրակոսյան։ թույլ տվեք ես հարցս ավարտեմ, հետո կկռվեք։ Չնայած ես ձեր հետ կռվելու բան չունեմ, պլաններ։ Հայտուշ ոչ հորթավար այդ մոտեցումները տեսել ենք, ընտրակեղծարարությունը, այսպես բանդաներով ինչ որտեղ հարցեր լուծելը։ Հիմա դրա համար որ հերքվում է այս ամենը, որ ՀՀԿ-ն նման բանում չկա, մարդիկ տեսել են էլի ինչա կատարում եւ հիմա հարցեր առաջանում, կարող է հիմա անեն նման բան։ Պարոն Կիրակոսյան, անցել է 7 տարի, ինչ Փաշինյանը իշխանությանը։ Ուր են այդ բանդաներ, ընտրակեղծիքներ եւ այլն, այդ բոլոր քրեական գործերը ուր են։ Չկան։ Շատ լավ, էս մեկ պնդում։ Երկրորդ, ինչ վերա, հա, այդ առանձին պատմություն է։ Երկրորդ հարցադրումս, դե դուք փորձեցիք ասել, որ հանրապետականի կառավարման տարիներին խոսքի ազատության եւ այլնի հետ կապված խնդիրներ կան։ Գիտեք, մենակ մի բան ասեմ էլի։ 18 թվականի այն փաստը, որ տեղի ունեցած իրադարձությունները գրեթե անարյուն էին հանած Էջմիածնի ցավալի դեպքը, դա հաստատ ընդդիմադիրների այն ժամանակվա, հաստատ Փաշինյանի շնորհքը չի։ Հաստատ իրենք շատ էին ուզում, որ արյուն թափվի, հաստատ իրենք շատ էին ուզում, որ զոհեր լինի, բայց այն ժամանակվա իշխանությունների խոհեմության, այն ժամանակվա իշխանությունների վերաբերմունքի արդյունքում որևէ խոշոր միջադեպեր չգրանցվեցին։ Իսկ դուք լրագրող այդ ժամանակ եղել եք եւ ձեր գործընկերներից էլ կարող եք հարցնել, թե այդ տարիների ընթացքում նմանօրինակ դրսևորումներ, նմանօրինակ ռեպրեսիաներ լրատվականների նկատմամբ, նմանօրինակ ռեպրեսիաներ քաղաքական գործիչների նկատմամբ, սկսած Արմեն Աշոտյանից, ով 2 տարի պահվում է անազատության մեջ, վերջացրած Սամվել Կարապետյանով, ով հայտարարության համար, որը ոչ կոչ էր պարունակում, ոչ մի բան չէր պարունակվում, ուղղակի նույն վայրկյանին կալանավորվել է։ Հիմա ինչ որ պլան են իրանք իրանցով գրել, դրա հիման վրա են փորձում մարդկանց կալանավորել։ Այնպես որ ցանկացած զուգահեռը մեր կառավարման տարիների եւ Փաշինյանի մեր համար վիրավորական է, պարոն Կիրակոսյան։ Եվ պարոն Մամիջանյան, կնեք մեկ հարց տամ, եթե բան անենք, հա, կրկին վերադառնանք անձանց, հա, եւս մեկ անգամ կխնդրեմ ասել, հա, քանի հոգի այս պահին ձեզ հայտնի, որ խուզարկություն է իրականացվում։ 20-ից ավել, եթե չեմ սխալվում, անձանց ընդդիմադիր գործիչների տներում խուզարկություններ են, հստակ անուններով կարող եմ նշել, դե Բագրատ Սրբազանը, Ազգային ժողովի պատգամավոր Արտուր Սարգսյանը, Դաշնակցության Գերագույն մարմնի անդամ Իգոր Սարգսյանը, Լիդիան Մանթաշյան, Սրբազանի աջակիցներից օգնական, գիտեմ նաև, որ Դաշնակցության տարածքային գրասենյակների ղեկավարների մոտ են խուզարկություններ եւ շատ ու շատ նաև Սրբազան պայքարի հետ առնչվում է։ Այս պահի դրությամբ ես տեղեկություններ չունեմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։